եթե զուտ ստրատեգիկ անալիզ եթե անենք, անշուշտ Հարավային Կովկասի կարևորությունը բարձրացել է եւ Ամերիկայի համար եւ Եվրոպայի համար, հատկապես հաշվի առնելով, որ արդեն եվրոատլանտյան հարաբերությունների այդ համակարգը կարծես թե տրանսֆորմացիայի մեջ է, չէ՞ ասեի խզում Ամերիկայի եւ Եվրոպայի միջև, բայց փոփոխություններ են ընթանում։ Բայց հարցի մյուս եւ սրան կվերադառնամ, հարցի մյուս կողմն այն է, թե իշխող կառավարությունը ադմինիստրացիան որքանով է դա գնահատում, դիտում որպես ստրատեգիկ անհրաժեշտություն Ամերիկայի Միացյալ Նահանգների համար, որ մի քիչ ուրիշ հարց է։ Բայց եթե նայենք այս փոփոխությունների, եթե Ամերիկայի Միացյալ Նահանգների տեսանկյունից նայենք, Տրամփ ադմինիստրացիան վարչակազմը արդեն հստակ ասում է, որ իր համար Չինաստանն է կարևոր, Չինաստանի հետ հարաբերությունը, մրցակցությունը կառավարելն է կարևոր, եւ այդ կոնտեքստում Հարավային Կովկասի կարևորությունը հստակ է, քանի որ եթե Ամերիկայի Միացյալ Նահանգները փորձում է Չինաստանին կառավարել, ապա Չինաստանի համար Հարավային Կովկասը շատ կարևորությունը շատ է բարձրանում, արդեն տեսնում եք Չինաստանը նավահանգիստներ եւ այլն այդ պորտային նավահանգստային դիպլոմատիայի միջոցով եւ Վրաստանում է եւ Ադրբեջանում է եւ Ղազախստանում է, այսինքն Կասպից ծոցի երկու կողմն էլ Պանամայի նման, տեսակ Ամերիկայի Միացյալ Նահանգները ինչ արեց Պանամայում, ստիպեց որպեսի Պանամայի նեղուցքի այդ կառավարումը անցնի ամերիկյան կամպանիաների, Չինաստանից կարծեմ Հոնկոնգից էր ձեռնարկել։ Այսինքն Չինաստանը հասկանում է։ Ամերիկայի Միացյալ Նահանգները կարծես թե ժամանակ է պետք որ հասկանա թե Չինաստանը ինչ խաղ է խաղում Հարավային Կովկասում։ Հաշվի առնելով, որ Չինաստանը Եվրոպայի հետ կապվածության միշտ խնդիր է ունեցել է, դրանք երկու հզոր տնտեսական շարժիչներ են Եվրասիական մայրցամաքում, Չինաստանից դեպի Եվրոպա կապվածությունը, տնտեսական, առևտրական, տրանսպորտային կապվածությունը անշուշտ ծովերով եւ օվկիանոսով է, բայց Հարավային Կովկասը, Սյունիքը հատկապես շատ կարևոր մարգարան Հայաստանի միջոցով, Թուրքիայի միջոցով Եվրոպա մտնելը այլընտրանք է ապահովում Չինաստանին։ Չինաստանը անշուշտ Ադրբեջանի միջոցով կարող է կապել, բայց Ադրբեջանը ոչ կանխատեսելի ավտորիտար ներսից կառույցներով թույլ երկիր է եւ Ադրբեջանի աշխարհաքաղաքական կարեւորությունը շարունակում է եւ շարունակելու է անկում ապրել, քանի որ նավթի պաշարներն են վերջանում, իսկ եթե կապվածությունն էլ Իրանից էլի ռիսկային է, քանի որ այնտեղ էլ գեշտերությունների միջև լարվածություն կա։ Այդ կոնտեքստում Հայաստանը դառնում է Հարավային Կովկասը Հարավային Կովկասի արժեքը եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների եւ Եվրոպայի համար արժեքը բարձրացնող ճանապարհ է դառնում Սյունիքը, հաշվի առնելով, եթե Հայաստանը շարունակեց իր դեմոկրատական կառույցների ստաբիլությունը պահպանել եւ ուժեղացնել, Հայաստանի համար ամենամեծ վտանգը դա է, եթե իր դեմոկրատական կառույցները անկում ապրեցին։ Այդ դեպքում արդեն Հայաստանի կարևորությունը կթուլանա, արդեն Հայաստանը դառնալու Ադրբեջանի կամ Վրաստանի կամ ուրիշ երկրների նման անկանխատեսելի, անվստահելի երկիր։ Այսինքն ուժը Հայաստանի կարևորությունը Հարավային Կովկասում պետք է նշել ժողովրդավարությունն է, բայց նաև միշտ Հայաստանը դիտվում էր Հարավային Կովկասում որպես անցյալ, երբ որ խոսում է իր արևմտյան Վաշինգտոնի դիպլոմատների հետ, ասում են, թե Հարավային Կովկասը արդեն փոխկապակցված է եւ նշում են Ադրբեջան, Վրաստան կապերը, նավթամուղերը եւ այլն, որը ռեգիոնալիզմի տիպ չէ, դա ընդհակառակը վնաս է հասցրել Հարավային Կովկասին։ Եվ Հայաստանը դուրս մնալով Հարավային Կովկասը թուլացավ ահագին։ Այսինքն, քանի դեռ Հայաստանը չի բերվել ու միացել այդ բոլոր տրանսպորտային առևտրական ուղիներին, Հարավային Կովկասի կարևորությունը միշտ ցածր է մնալու։ Միանշանակ Ադրբեջանը շատ է վախենում ուժեղացող Հայաստանից եւ այս խաղաղության process-ը, որը միշտ զուգորդել է, մի կողմից բանակցել է Ալիևը, մի կողմից էլ սպառնալիքը ագրեսիան թողել է սեղանի վրա, որը իրեն հնարավորություն է տվել միջազգային շրջանակում հանդես գալ որպես աշխարհակարգ հարգող խաղացող, բայց ներսից իր հասարակության ներսում, այլ նաև ռեգիոնում նա բռնությունը պահում է սեղանի վրա եւ այդ առումով
անընդհատ վնասում է այդ վախի գործոնը, տնտեսական աճի վրա կարող է ազդել, վստահությունը Հայաստանի վրա, թե ներդնեն, թե ոչ եւ այլն, եւ հաջողության հասավ այն առումով, որ արդեն Վրաստանում էլ է դեմոկրատական անկում ապրում, բայց Հայաստանի դեպքում Հայաստանի դեմոկրատիայի շարժիչները ուրիշ են, շատ տարբեր են Վրաստանից, ամեն հարված հասցնելով կարծես թե Հայաստանը իր կրիզիսները կներեք դեմոկրատական ուղիներով հաղթահարեց, որը շատ կարևոր է։ Այո, այսինքն եթե դեմոկրատական համակարգով ուժեղ պետություն առաջավ Հարավային Կովկասում, դա սպառնալիք է Ալիևի համար։ Դա շատ լավ կլինի ռեգիոնի համար, Ադրբեջանի տնտեսության համար, եթե Ալիևը հասկանար, որ իր նավթի վրա հիմնված տնտեսական համակարգը չի կարող կայանալ արդեն, քանի որ ամբողջ համաշխարհային տնտեսական համակարգի տրամաբանությունն է փոխվում եւ այն քաշը, որ նավթի վրա հիմնված պետությունները ունեին, միջազգային քաղաքականության մեջ ընկնում է արդեն, Ադրբեջանի դեպքում նա արդեն նավթն է քչանում, այսինքն Ալիևի խնդրը երկակի է։ Բայց չի ասի, որ Թուրքիայի շահերն են Հայաստանի վերաբերյալ այդ տեսանկյունից դիտարկվում։ Ես կասեի, որ Թուրքիայի համար եւ նոր վերադարձագիտահետազոտական հետազոտությունից Թուրքիայից հիմնականում խոսեցի մոտ 20-ից ավել գիտնականների եւ նախկին դիվանագետների հետ, որ շատ քննադատաբար են թուրք, շատ քննադատաբար են վերաբերվում հիմիկվա կառավարության վարած քաղաքականության հետ, չնայած տեսնում եք, որ արդեն Էրդողանն էլ փորձում է կարծես համոզել Ալիևին, որ ավելի խաղաղության պայմանագիր ստորագրի եւ այլն, բայց դա բավարար չէ։ Թուրքիայի շահերը տուժում են, որ Թուրքիան կապել է Հարավային Կովկասի իր քաղաքականությունը Ադրբեջանի, Հայաստանի միջև խաղաղության պայմանագրի կնքման հետ։ Փաստորեն Թուրքիան ասում է առաջ խաղաղության պայմանագիր, հետո սահմանը կբացենք, իսկ Ալիևն էլ ասում է լավ, ես սահմանը չեմ ուզում որ բացվի, քանի որ դա ռեգիոնը ամբողջովին բացում է, որը ուղղակի վնաս է հասցնելու Ալիևի ռեժիմին, ուրեմն Ալիևը օգտագործում է խաղաղության process-ը սահմանը փակ պահելու համար։ Այսինքն հակառակ են դիտում։ Դրա համար իսկ դա ստրատեգիկ առումով Թուրքիային, այո, համաձայն է, որ դա Թուրքիայի թուլության նշան է, որ Էրդողանը չի կարողանում այս քաղաքակրթության մեջ տերմին կա միջին կարգի պետությունների նման աշխարհակարգ կառուցել, այդ դերը խաղալ իր շրջակա հարաբերություններում։ Եվ այդ առումով փաստորեն Ալիևը կարողանում է օգտագործել խաղաղության process-ը, ես համոզված եմ, լավ, ասենք 90%-ով համոզված եմ, որ Ալիևի հիմնական խնդիրը խաղաղության process-ը օգտագործել Հայաստանի եւ Թուրքիայի սահմանը փակ պահելու համար։ Եվ թուրք դիվանագետները ասեցին, որ նախկին անգամ էլ երբ որ Թուրքիան որ փորձեց Հայաստանի հետ հարաբերությունները լավացնել եւ այլն, անշուշտ տարբեր պատճառներ կային Հայաստանի ներսից էլ եւ այլն, բայց այն որ Ադրբեջանը ուղղակի սկսեց այդ պահից սկսած ազդեցության լծակները ուժեղացնել Թուրքիայի վրա, բոլոր մի շարք հարցվողներ արդեն նշեցին դա, այսինքն Ալիևը այն որ փոքր Ադրբեջանի չափ փոքր պետություն կարողանում է այսքան ազդեցություն ունենալ այդ հսկա պետության վրա, դա քաղաքակրթության մեջ ուսումնասիրվող երևույթ է, օրինակ Իսրայելի ազդեցությունը Ամերիկայի վրա, բայց այս դեպքում սա մի քիչ ուրիշ է, շատ տարբեր է, քանի որ Թուրքիայի տնտեսական թուլությունը ներսից թուրքական պետությունը դարձրել է թույլ եւ կախված դրսից եկող կապիտալներից, լինի դա Միջին Արևելքից, լինի դա Ադրբեջանից, այնպես չէ որ Ադրբեջանի կապիտալը այնքան խոշոր ազդեցություն ունի Թուրքիայի վրա, բայց քանի որ Էրդողանի ներսի քաղաքական իրավիճակը թուլանում է, Էրդողանը իրեն չի կարող թույլ տալ շատ փոփոխություններ այս եղած Ալիևից ստացվող աջակցությունից։ Ալիևը ոչ միայն ֆինանսական ներդրումներով է կարողանում կառավարել Էրդողանին, բայց նաև օրինակ անցյալ ընտրություն այս ռեսպոնդենտները նշեցին անցյալ ընտրությունների ժամանակ Ալիևը եկավ այդ արևելյան նահանգ շրջանները, այսինքն կամ կամփեյն արեց Էրդողանի օգտին, որը ցույց է տալիս էլի թուրքական պետության թուլությունը, ինստիտուցիոնալ թուլությունը, քաղաքական թուլությունը։ Ամենակարևորը, որ հենց սրա համար է գնացել Թուրքիա, որ հասկանամ Ադրբեջան
Թուրքիա հարաբերությունները եւ շատ զարմացա, որ փաստորեն, այսինքն հայտնագործություն չէի անում, որ շատ թուրք նախկին իր դիվանագետներ արդեն զբաղվում են դրանով, հետազոտում են եւ հստակ հասկանում են, որ սա ռիսկ է։ Ալիևը դարձել է բեռ Թուրքիայի համար։ Եվ այն, որ դեռ կարողանում է շարունակել, դա ցույց է տալիս, որ էլի Թուրքիայի տնտեսական թուլությունն է, ինստիտուցիոնալ ավտորիտարիզմի անկումը, պետականության անկումը, մի բան էլ ասեմ ու վերջած կանգնեմ, չեմ ուզում երկար խոսել, Թուրքիան նախքան 2013 թվից առաջ Թուրքիայի արտաքին քաղաքականությունը հիմնված էր այդ զրո պրոբլեմներ հարևանների հետ եւ հիմնականում Թուրքիան իր դերը որպես միջին կարգի պետություն տեսնում էր կոնֆլիկտներ կարգավորելու մեջ, սահմանները բաց պահելու մեջ, բայց արաբական գարունն էլ թերևս սրան նպաստեց եւ Էրդողանը սկսեց որդեգրել այսպես ասած ստրատեգիկ ավտոնոմիայի դերը, այսինքն Թուրքիան պետք է կարողանա եվրոատլանտյան համակարգից առանձին գործել, որ իր դերը զարգացող երկրների հետ ավելի շատ կապեր հաստատել եւ այլն, որպեսզի բարձրացնի իր դերը համաշխարհային համակարգի մեջ, բայց իրականության մեջ արդեն թուրք գիտնականներ են սա գրել սրա մասին միջազգային հարթակներում, գիտական ժուրնալներում, սա փաստորեն այս ստրատեգիկ ավտոնոմիան թույլատրել է Թուրքիային դրել է կախվածության մեջ, ոչ թե ավելի շատ բանակցելու տեղ է ստեղծել, այլ Թուրքիային կախվածության մեջ է դրել Ռուսաստանից եւ Չինաստանից եւ այս դեպքում նաեւ Ադրբեջանից։ Այսինքն հայ-թուրքական, հարաբերությունների չլավանալը դա ուղղակի լակմուսի թուղթ է, թե որ Թուրքիայի ստրատեգիկ ծախսը, ստրատեգիկ հարվածը, վնասները, որ Թուրքիան շարունակում է կրել Ադրբեջանի, Ալիևի, այսպես ասենք, ազդեցությունից Թուրքիայի վրա։